Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը անգրագետ է, նախ սկսենք այդտեղից, եթե նման բան է արել։ Փաստորեն պարզվում է որ ոչ միայն ինքը անգրագետ է, որ հայերեն գրել չգիտի, նորմալ խոսալ չգիտի, այլև իրավական, տարրական գիտելիքներին չի տիրապետում ու չի հասկանում իր հետ ինչ է տեղի ունեցել դատարանում, որտեղ ինքը մեղադրվում էր կաշառքի համար։ Ես որքանով որ տեղյակ եմ, ուրեմն Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմը դիմել է դատարան, որպեսզի վաղեմության ժամկետի հիմքով կարճվի ուրեմն այդ գործը եւ արդարացվի, այսպես ասած, վաղեմության ժամկետի հիմքով, ինչը ուղղակիորեն նշանակում է, որ ոչ թե իրանք բողոքարկում են փաստը, որ Ռոբերտ Քոչարյանը կաշառակեր է, այլ բողոքարկում են փաստը առ այն, որ ժամկետը լրացել է դրա համար, ուրեմն պատժի համար։ Ինչը ուղիղ նշանակում է, որ մարդը որևէ կերպ չի հերքում, որ ինքը կաշառակեր է, այլ միայն դիմում է պետությանը, որ օրենքով սահմանված կարգով ուրեմն կիրառեն վաղեմության ժամկետը։ Եւ հետեւաբար թող գնա, ես չգիտեմ ումից է ուզում հերքում, ինչ է ուզում անի, Ռոբերտ Քոչարյանը կաշառակեր է։ Եւ պլյուս դրան նաեւ անգրագետ է փաստորեն։ Սրան ավելացնելու բան չկա էլ։